Հայաստանի գրողների միության Շիրակի մարզային բաժանմունքում սովորական աշխատանքային օր է։ Գրողները մեկտեղել են միության պատերի ներսում քննարկելու այս անգամ ոչ թե հերթական ստեղծագործությունը կամ գիրքը, այլ կառավարության նոր որոշումը, ըստ որի պետ պատվերի շրջանակներում հրատարակվող գրքերի թիվը նկատելի կրճատվել է։ Քննարկումը թեժ էր, մտահոգությունը մեծ։ Շիրակի մարզի ստեղծագործողներին նման օրենքի ընդունումը ամենևին չի գոհացրել։ Վերջիններիս խոսքերով իրենք կարծես հետ են գնացել 90-ական թվականներ, երբ դատարացվել էր գրքերի տպագրությունը։ Բավական տարօրինակ էր կառավարության որոշումը պետական պատվերի և պետական աջակցության դատարեցման արդի, որովհետև գիրքը դա երկրի դեմքն է, գիրքը երկրի դիմագիծն է։ Փոքր ազգի համար ազգային արժեքը կորցնելը իսկապես ցնցող անտառնալի կորստի կհասցնի։ Եվ ես կարծում եմ, որ այս վերջին որոշումը իսկապես ցնցեց բոլոր գրողներին։ Լավ չի ասեմ, որ դատարեցվել է pedagogan հովանավորությամբ, pedagogan աճակցությամբ գրքերի հրատարակումը։ Քանզի այսօր մեր գրողների բացարձակ մեծամասնությունը, շուրջ 90%-ը սոցիալապես անապահով վիճակում են գտնվում։ Մարզի մտավորականների կարծիքով հովանավորներ գտնելը ներկայում այնքան էլ հեշտ չէ, իսկ պետ պատվերով տպագրվելու ձգվելու դեպքում հնարավոր է շատ ստեղծագործողներ հիասթափվեն և այլևս չզբաղվեն սիրելի գործով։ Պատկերացրեք, եթե գրողը գրում է տաղանդավոր գիրք, չի կարողանում գտնել համապատասխան հրադարագիչ, որևէ մեծահարուստ օլիգարխ չի էլ աջակցում նրան, ապա այդ գիրքը կմնա նրա տարագում։ Ժամանակն է նաև, որ մեր ժամանակների մանթաշովները նույնպես աճակցեն գրքերի հրատարակման գործում, իսկ նոր գրքերը պետք է հրատարակվեն շատ ճիշտ ընդրությամբ, տաղանդավոր ստեղծագործողը լինի երիտասարդ թե միջին թե ծեր տարիքում հասակում, տաղանդավոր գրողը պետք է գտնվի պետության, տեղի իշխանությունների հովանավորության ներքո։ Նրանց հոգացյունը միշտ պետք է լինի մեզ համար։ Մենք չենք կարող ինքնուրույն ոչ գիրք վաճառել, ոչ գիրք տպել, հրատարակել և դիմել օլիգարխիկների, ովքեր որ դեռ չհասունացել այն ժամանակը, երբ արժևոր են մշակույթը։ Գնողունակ ընտերցասեր այսօր համարյա թե չկա։ Ովքեր գնողունակ են, կշտից են հեռացել, ովքեր սիրում են ճիշտը, հնարավորություն չունեն գնել։ Բաժանմունքի նախագահ Անդրանիկ Կարապետյանի խոսքերով 2016 թվականին պետական աջակցությամբ հրատարակվել է 5 գիրք, 400-ից 500 տպականակով, սակայն այս նոր օրենքի պարագայում հնարավոր է այդ թիվը նկատելի կրճատվի։ Ամեն դեպքում Անդրանիկ Կարապետյանը համոզված է, որ ստեղծագործողն անկախ ամեն ինչից կստեղծագործի։ Հայաստանի գրողների միությունը իր ձայնը բարձրացրեց, բայց արդյունքում եղավ այնպես, որ տարբեր խողովակներով նորից գրքեր են տպագրվում և կարծես թե կա ճանապարհը, պարզապես պետք է գտնել այդ ճանապարհը։ Օրինակ, որ մի խողովակով տպագրվում է 2000 ստեղծագործողների գրքերից, մեկ այլ խողովակով հոբելյանական տարեթվեր ունեցող հեղինակների գրքերից, մի խոսքով, հետո հովանավորներ են գտնվում։ Լուսնե Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։